Ես ինտերնետից եմ ճիշտն ասած իմացել, որ այսպիսի բան է կազմակերպվում, բնականաբար չէի կարող այստեղ չլինել։ Մի շատ պարզ բանաձև գոյություն ունի։ Յուրաքանչյուր քաղբանտարկյալ, առաջին հերթին այսօր նաև Սրբազան հայրը, Բագրատ Սրբազանը, իր բանտախցում լինելով պայքարում է մեր իրավունքների համար։ Իրենք ամենաթանկը ազատությունը, դրանից թանկ միայն երևի կյանքն է, ծառայեցնում են պայքարին։ Իրենք անազատության մեջ լինելով պայքարում են ու մենք պարտավոր ենք գոնե նմանօրինակ ակցիաներով եւ անդադար բարձրաձայնելով քաղբանտարկյալների հարցը ուշադրության կենտրոնում դա պահել, որովհետեւ ուզում եմ ֆիքսենք 24 թվականին Սրբազան հայրը Հայաստանի պատմության մեջ ամենամարդաշատ բողոքի ակցիան է արել։ Նույնիսկ 18 թվականին Փաշինյանը այդքան մարդ չի կարողացել փողոց հանել, ինչքան հավաքել էր Բագրատ Սրբազանը իր կոչով։ Բացարձակ ոչ մեկ իրավունք չունի վերլուծություններ կազմել, հաջողված, չհաջողված։ Հույս առաջացրեց։ Ու այդ մարդիկ շարունակում են ապրել, շարունակում են Հայաստանում լինել, ու բոլոր այն մարդկանց համար, որոնք ասում են հնարավոր չի, տարբերակ չկա եւ այլն եւ այլն, այդ մարդիկ Հայաստանում են եւ իրենց խոսքը, իրենց պայքարը շարունակում են։ Դրանում կասկած չկա։ Սրբազանի ծնունդը շնորհավոր եւ ազատություն թե իրեն, թե բոլոր քաղբանտարկյալներին։